Շնորհակալ եմ։ Ձեր թույլտվությամբ ես մի փոքր շեղվեմ բյուջեի քննարկումից, որովհետև մի հատ սենց վատ պրակտիկա կա ձևավորված, որին ուզում եմ անդրադառնամ։ Երբ որ ընդդիմադիր ուժերի առաջնորդները տենց ամիսներով պարապում են, հետո մեկը ինչ որ փոդքասթ անում, մյուսը հարցազրույց է տալիս, ու եթե հանկարծ արձագանքում ես, միանգամից սենց մի աժոտաժ, մի բան, երեկ էլ լրագրողները վարչապետին բան, ա, տեսեք, ռեժիմը խուճապի մեջ է, մեզ արձագանքել են։ Նենց տպավորությունն է, ոնց որ դուք էլ եք զարմանում, որ ձեր ասածին արձագանքում են, որ ընդհանրապես ձեր ասածը արժանի արձագանքելու։ Բայց իրականում, հարգելիներս, մենք ոչ թե արձագանքում ենք այն անլուրջ արգումենտներին, եթե իհարկե դրանք կան ձեր խոսույթում, այլ իրականում անհանգստանում ենք այլ առումով։ Անհանգստանում ենք ձեր խոսույթի մշակութային հետևանքների համար, որի իմիջիայլոց այդ հետևանքները դուք կրելու սովորություն չունեք, էլի, դուք այն որ ասում են, դուք հիշաչար չեք, դուք չարությունն անում եք ու մոռանում եք դրա մասին։ Իրանցի եկեղեցին էլ ձեզ վկա։ Հիմա իհարկե այսօր խոսեմ, ես տենց համընդհանուր ընդդիմության մասին եմ խոսալ, դուք կարող եք հակադարձել, այդ ինչ կապ ունի մեր հետ, էսի Սերժ Սարգսյանն ա, էս Ռոբերտ Քոչարյանն ա, էս ձևիցներն են, էս թևիցներն են, թե բա դրոշ դաշնակցությունն են վառում, մենք ինչ կապ ունենք եւ այլն, բայց ժողովուրդ, երբ որ հետևում ենք, ախր դուք էս մեկի շտաբից մտնում եք, մյուսի շտաբից դուրս եք գալիս, մի օր պարզվում է, որ Թագուհի Թովմասյանը այլևս հանրապետական է, մի օր պարզվում է, որ Տարոն Մարգարյանի սաքուլիկների խմբի ղեկավար Սևակը այլևս դաշնակցական է, ու դրա համար էլ ես սենց ընդհանուր համատեքստով եմ խոսալու, այնպես որ դրան հակադարձելը անիմաստ է։ Հիմա վերադառնալով խոսքից, ինչ անհանգստություն կա ձեր ընդհանրապես խոսույթի հետևանքների մասին։ Օրինակ, իմ համար շատ անհանգստանալու է, ինչ կմտածի այն աշակերտը, ում ասում են, որ իր դպրոցի վրա մեծ ծախսեր անելը այդ թալանին հավասար մի բան է, որովհետև այդ փողը պիտի ծախսվի, այն մյուս են պրեստիժնի դպրոցներ կան, էլի, այն մեծ շատ աշակերտներով Երևանի կենտրոններում եւ այլն։ Իսկ այդ հեռավոր գյուղերում այդ ինչ է նշանակում այդ աշակերտի վրա ծախս անելը, ու ընդհանրապես այս գործարան ու բան համատեքստում, գործարան ու դպրոց համատեքստում ընդհանրապես կուզեի ձեզ հիշեցնել, որ 88 թվականին, երբ որ այլ երկրները այստեղ բնակելի տենց ավաններ էին կառուցում, բրիտանացիք առաջի բան որ կառուցել են, դպրոց են կառուցել։ Հիմա խորհուրդ եմ տալիս բրիտանացի գիտնականներին ասել, ինչի զավոդ չսարքեցին, այլ եկան ու դպրոց սարքեցին։ Մյուսը, որ անհանգստանում եմ, օրինակ, ես ինչ կմտածի այն զինվորը, որին ասում են, որ իր հրամանատարը պիտի թալանի, որովհետև վերջ-վերջո այդ հրամանատարը իր կյանքն է ժամանակին տենց դրել հանուն հայրենիքի, բայց թե այդ զինվորը ինչ ա դրել, որ այս պահին այդ թալանի զոհն է հանդիսանում, երևի ոչ մեկ չգիտի, հա։ Երրորդը, որ անհանգստանում եմ, ինչ կմտածի այն մարդը, ով որ աշխատել է, բայց աղքատ է եղել, ու իրան ասում են, դե գիտես, տնտեսական աճ ա եղել, հետո կենտրոնացում, սենց, հետո գլոբալիզացիա, հետո ինչ որ սենց ինչ որ տերմիններ եւ այլն եւ այլն, ու այդ փողը պատահականությամբ սենց լրիվ կուտակվել է որոշ երանելի ձեռքը, որոնք, չգիտես, խի պատահականորեն փոխկապակցված են եղել իշխանության եւ նրանց ներկայացուցիչների հետ։ Օրինակ, ինչ կմտածի այն ուսանողը, որը պատրաստվում է լրագրող դառնա ու տեսնում է, որ նախկին երբեմնի տենց նախագահի աթոռը զբաղեցրած անձը նախընտրում է իր փոդքաստը անցկացնել այն մն մին չգիտեմ ինչ էր դրանց ալիքը կոչվում, հայհոյախոս, սպառնալիքներ հնչեցնող ինչ որ բլոգերների հետ։ Օրինակ, լրագրողները այդ մտածել են, ինչի համար են, օրինակ, իրանք ընտրվել, էլի, որպես բան։ Ինչ կմտածի 30 տարի պատերազմում եղած հանրությունը, եթե նրան ասում են, որ այդ 29,000 եւ ալնից դուրս, եթե դու չունես կոնֆլիկտ, ուրեմն դու տարածաշրջանում հետաքրքրություն չես ներկայացնում։ Մինչ այդ այս պետության ներկայացմամբ 29,000 եւ ալնն էլ է, էլի, վերաբերում։ Կարող է հայր մերն էլ էր ժամանակին տենց ասում, հայր մեր եւ ալն, վերջում էլ ամեն, ասենք։ Էս է, էլի, ձեր վերաբերմունքը պետությանը եւ ընդհանրապես այն ինքնությանը, որ դուք սիրում եք պնդել։ Ինչ կմտածի ուսանողը, ում միջազգային օրով համոզում են գնալ, մասնակցել քաղաքական ինչ-որ միջոցառման, DVD ու էպիլատոր շահելու տենց սպասելիքներով, հիմա մի քիչ զարգացել ենք, DVD էպիլատոր չի բանա, iPod-ա բանա, տենց բաներ են բանանում։ Ասենք, հա, էլի, կարող է ձեր կուսակցական տոմսերն էլ Մալաթիա Սեբաստիանում վաճառեք, որ մարդիկ գնեն ու հավատան, որ արդար է, ու գան տենց iPhone շահեն, բան շահեն, բայց սա վերաբերմունք է երիտասարդներին, թե բա երիտասարդները շարժիչ ուժ են։ Մի հատ ուժ էլ կա, ասում է, թե օրը, բան, ամիսը 4 անգամ ինձ ռեկլամ անես, Էս անես, էս հեշթեգը դնես, էս անես, կարողա փող շահես։ Ֆրիլանսով այդքան բան անողը բան երաշխավորված աշխատավարձ կստանա, թե բա փող կարողա շահես, էլի։ Հա ու անհանգստանում ենք այս ամեն ինչի համար։ Մյուս անհանգստություն, ընդհանրապես մյուս անհանգստությունն էլ այդ բառերի արժեզրկումն է։ Ձեզ թվում է, որ հեծանիվին հրթիռ ասեցիք, այդ հեծանիվով լուսին եք գնալու։ Ասենք, հետևել եք, թե ինչ բառեր եք այս ընթացքում օգտագործում ու ինչ կարգի արժեզրկելով։ Կարամ դրանք թվարկեմ, էլի, կապիտուլյացիա, քաղբանտարկյալ, իշխանազավթում, քաղաքական հայացք ու կոշտ քննադատություն։ Ու տենց դուք մտածեք, ոնց կարելի է սեփական ժողովրդին անընդհատ տարին մի քանի անգամ պնդել, որ իր սեփական երկիրը կապիտուլացվել է։ Այտենց մի քանի անգամ պնդել, պնդել, հետո էլ հետ գալ ասել այն մի կապիտուլյացիան լավն է ու ամեն օր ասուլիս տալ, որ եկեք այդ կապիտուլյացիան մենք սոտիկի պիտի իրականացնենք, այն որ ասում ենք կապիտուլյացիա, դա մի հրաշք կապիտուլյացիա է։ Կապիտուլյացիան էլ հիմա վատը ու լավը, էլի, սենց։ Ու 5 անգամ կարա նույն երկիրը կապիտուլացվի։ Հետո երբ որ բառերից եք խոսում այս ամեն ինչից հետո, կամ քաղբանտարկյալ տերմինը, ձեր կոչած որ մի կողմ թողենք, որ միջազգային ոչ մի լուրջ կազմակերպություն չի հաստատել դրա իրանց գոյության մասին, որ մի քաղբանտարկյալ ասես մի հատ թափ տաս, քրեական գործերա որ թափվում է, մի արժե զրկեք, ասենք դուք պատկերացնում եք քաղբանտարկյալ ու Վարդանիկ, հա։ Այն որ ես արամ այդ երկում դրանով հերոս չդառավ, դրանով քաղբանտարկյալ չդառավ։ Այդ մարդը բյուջե է լափում, այդ մարդը կաշառակերությամբ է զբաղված, այդ գործով գնում է գալի ասում է քաղբանտարկյալ։ Վաղը մյուս օր կարող է բոլոր հանցագործները որոշեն իրանց բռնվելուց 5 պակաս ելնեն մի քաղաքական հայտարարություն անեն, որ հետո իրանց քաղաքական բանտարկյալ հայտարարեն։ Թե բա սուր քննադատություն եւ քաղաքական հայացք։ Ոչ, քննադատությունը գիտեք ինչ է, քննադատությունը ուրիշի արարքները հիմնավորված, հոդաբաշխ, հիմնավորումներով քննադատելն է, քննարկելն է։ Մարդը հելնում է մի հատ վիդեո է տարածել ու մենակ ինքը չէ, էլի կա սենց։ Ծերի ծեր, միայն հայհոյանք ու ֆիզիկական բանը, տենց հաշվեհարդարի բաները, ասում են քաղաքական սուր խոսք է։ Շատ քաղաքական սուր խոսք է։ Վաղ մյուս օր այդ հայհոյանքները, հարգելիներս, այդ որ դուք այդ հայհոյախոսներին ձեր կողմը տենց պահում եք, մի օր պտտվելու են, գալու են ձեր կողմ։ Ու իմիջիայլ ձեր կողմ գալու են առանց ձեզ հակառակվելու, որպես բարեկամ են գալու ձեր պատուհանների տակ։ Դուք ուզելու եք իրանցից ազատվեք, լրագրողներն էլ է սա վերաբերում, երբ որ վերնագիր եք դնում, որ MVD-ի նախարարը, չգիտեմ MVD մենք Երևանից չունենք, պետքա տղամարդը լինի, որ քֆուր տա եւ այլն, սենց բաներ, մի օր այս մարդիկ ձեր մասնագիտությանն էլ են անդրադառնալու ու դուք չեք կարողանալու պաշտպանվեք, որովհետեւ հակառակորդից ավելի հեշտ է պաշտպանվել, բայց անցանկալի բարեկամից այդքան հեշտ չի ազատվելը։ Իսկ իրանք գալու են ձեր մոտ որպես անցանկալի բարեկամներ։ Հիմա ինչ վերաբերում է իշխանազավթմանը, արագ անցնեմ, ուրեմն ասում եմ միջազգային ընդհանրապես այդ կազմակերպությունների դիտորդական բաներ։ 98 թվականին խորապես թերություններ չեն համապատասխանում չափորոշներին, լրջագույն կեղծիքներ։ 2003-ին էլ չեմ ասում, որ ընդհանրապես տվեցիք ամեն ինչ անցաք, 200-ից ձերբակալումներ, կեղծիքներ, լցոնումներ, մեդիա կողմնապահություն եւ այլն, ոչ մի միջազգային կառույց չի ընդունում։ Սերժ Սարգսյանն էլ ասում է, որ մեր ժողովրդավարությունը էդի մեր ձևով ժողովրդավարությունն է եւ եվրոպական ժողովրդավարությունը այստեղ անելիք չունի։ Ու դա բերում է նրան, որ 2008-ին այլ խայտառակ իրավիճակ է լինում, էլի խնդիրներ, էլի կեղծիքներ եւ տեղի է ունենում այն, ինչ տեղի է ունենում։ Դրանից հետո մի քիչ մեղմվում է միջազգային դիտորդների կարծիքը, որովհետեւ Սերժ Սարգսյանը արդեն ինստիտուցիոնալ էր դարձրել կաշառքի ինստիտուտը, ամենազազրելի ինստիտուտը, որը մինչև 2018 շատ լավ աշխատեց ընտրությունների համար, որը մինչև 2018 ընդհանրապես մշակութային եւ արժեքային համակարգով հասարակությունը չգիտեմ ուր հասցրեց մինչև։ Ու դուք դեռ խոսում եք իշխանազավթումից։ Իսկ ինչ են ասել 2018-ի, 2021-ի ընտրությունների մասին։ 2018-ին հիմնարար ազատությունների հարգանք, լայն հանրային վստահություն, թափանցիկություն, համապատասխանություն։ 2021-ին, ուրեմն կներեք, լավ, 2021-ին մրցակցային լավ կառավարում, հիմնական ազատությունների նկատմամբ հարգանք, իհարկե լարված մթնոլորտ։ Եվ լավ հիշեք, որ մենք այլևս 2021-ին այս լարված մթնոլորտում, բայց մրցակցային պայմաններում եւ ազատությունների նման ազատությունների նկատմամբ հարգանքով ընտրված իշխանություն ենք։ Երբ որ իշխանազավթերից եք խոսում, այս ամենը հաշվի առեք, ու երբ որ հերոսապատումներ եք պատմում ձեր մասին, ձեր անցյալի մասին, լավ հիշեք, որ ձեր ցանկացած հերոսապատում խոշոր հաշվով ապօրինի է, որովհետև դուք չեք ունեցել լեգիտիմություն եւ չեք ունեցել իրավական այդ հիմքը անելու որևէ որոշում, կատարելու որևիցե քայլ Հայաստանի Հանրապետության անունից։ Գնացեք մտածեք, ովքեր են իշխանազավթները, ովքեր են հայհոյախոսները եւ մնացածները, շնորհակալ եմ։